Այլեմ, սխմել եմ։ Կար չկար, մի փոքրիկ, շատ փոքրիկ աստղիկ կար։ Իսկ նրան շրջապատող տիեզերքը մեծ, շատ մեծ էր, մութ ու սառը։ Աստղիկն իրեն մենակ էր զգում և թռավ գնաց ընկերներ փնտրելու։ Թռավ մոտեցավ փոքրիկը փոքր արջ համաստեղությանը։ Աստղիկներ, ինձ էլ ընդունեք ձեր շարքերը։ Մեզ մոտ բոլոր տեղերն արդեն զբաղված են, քիթ կա, թաթեր կան, անգամ պոչ կա։ Չգիտեր աստղիկը, որ արջերը կարող են պոչ ունենալ։ Դե ինչ, եթե անգամ պոչ կա, ապա ստացվում է, որ իր համար ընդհանրապես տեղ չկա։ Եվ նա թռավ մեծ արջի մոտ։ Մեծ արջ, դու բոլոր աստղերն ունես, թե պակաս աստղիկ կա։ Բոլորը տեղում են, փոքրիկ աստղիկ, բայց մի տխրիր, ես գիտեմ, թե որտեղ կարող ես քեզ համար տեղ գտնել։ Թռիր ծիր կաթինի մոտ։ Դա մեծ աստղային ճանապարհ է։ Նրանում անթիվ անհամար աստղեր կան, քեզ համար էլ տեղ կգտնվի։ Այդժամ փոքրիկ աստղիկը թռավ դեպի ծիր կաթին, իսկ այնտեղ այնքան շատ են աստղերը, նա ինչ կան աստղեր կան։ Կան մեծ աստղիկներ, կան նաև փոքրերը, կան պայծառ և անփայլ աստղեր, կարմիր, դեղին, սպիտակ, շագանակագույն, երկնագույն, մանուշակագույն, շագանակագույն, կապույտ, կանաչ, շագանակագույն է։ Հավեսի է շագանակագույն։ Լավ։ Ինչ տեսակի ասես կան։ Տեսնենք մի հատ է չկաստա։ Տեսավ մեր խելացի աստղիկը, որ իր կողքի աստղիկը քիչ առաջ փոքր ու դեղին էր, բայց դարձավ մեծ ու կարմիր, այս է երևի։ Այդպես նաև մնացած աստղիկները։ Կապույտ էր աստղը դարձավ կանաչ, մեկ ուրիշը օրինակ անփայլ էր, բայց մեկ ակնթարթու պայծառ, շատ պայծառ բոցավառվեց, իսկ այդ պահին նոր աստղիկներ սկսեցին հայտնվել։ Հափշտակված նայում էր շրջապատող գեղեցկությանն ու շատ ուզեց ընկեր գտնել։ Աստղիկը մի փոքրիկ արանք նկատեց և միանգամից գնաց այնտեղ։ Ահա և նա իր համար տեղ գտավ։ Եվ հանկարծ նրա աջ կողմի հարևանուհին դիմեց նրան. «Դու ինչու այստեղ կանգնեցիր, առանց այն էլ տեղը մեզ հազիվ է հերիքում»։ «Բա ուր գնամ», հարցրեց մեր փոքրիկը, «չէ՞ որ ձախ կողմում էլ աստղիկ կա կանգնած»։ «Ուր ուզում ես գնա», բարկացավ հարևանուհին։ Այ, հանդիպանեց ամենապայծառ աստղը, Սիրիուսը, ոնց չեք ամաչում ու վիճում եք, միթե չգիտեք, թե ինչ է լինում նաև նման վեճերից հետո։ Սա տեսնենք, երբ աստղիկը զայրանում է, սկսում է կարմրել, փայլել։ Փոքրիկ աստղիկ, տես էսի ծանր աստղ, էս ամենանորի պայթյունը, էսի սև խոռոչն է, չէ՞։ Ինքնադարը։ Իսկ հետո ավելի ուժեղ է վառվում ու անկճում է, վերածվում է սև խոռոչի։ Հիմա կասկանանք։ Իսկ սև խոռոչը սարսափելի հրեշ է, որը իր ներսն է քաշում այն ամենը, ինչ թռչում է կողքով, և երկնաքար, և մոլորակներ, և անկամ արևի լույսը։ Կերավ։ Եվ նրա ներսից ոչ ոք դեռ չի վերադարձել։ Մենք այլևս մեզ այդպես չենք պահի, միահամուռ պատասխանեցին փոքրիկ աստղիկները։ Դադարեցին վիճել, դադարեցին բարկանալ, ինչ խելացի են, ապրեն նրանք, հա։ Արի խաղանք, հիշիր, թե ոնց են կոչվում հեքիաթի հերոսները, փորձիր վերապատմել։ Տեսնենք, որ հերոսն է։
Մեր դեղին աստղիկը ո՞րն է։ Իսկ իր հարևանուին, որ ասում էր չկանգնես իմ կողքին։ Ինչես ասում։ Չէր ուզում։ Իսկ որ դու լինեիր, դեղին աստղիկը գար քո կողքը կանգներ, կթողնեիր։ Օպտիմ տղոն։ Բարի եմ տղան, չէ։ Ընկերասեր ես։ Խոսեիր հետ, ընկերություն կանեիր հետ։ Օպտիմ անուշը։ Սև խորոչն ուր է։ Այո, իրանից պետք է զգուշանալ, չէ, իրանից հեռու պետք է գնան աստղիկներին։ Դու է վրչար մարդուկ ես տեսնում, իրանից հեռու ես գնում։ Բա եթե ինձ կողանան։ Ինչ պիտի կողանա։ Կողանալու, Դե դու աշխատի ես չար մարդկանցից հեռու մնաս, հա։ Լավ, էսի Սիրիուսն է, չէ աստղիկը։ Դու տեսնեմ կգտնես փոքր արչամաստեղությունը։ չգիտեմ։ Անի, Հա, այդ պոչիկը էսել։ Այ աստղիկներով կազմել են փոքր արչամաստեղություն, էսել մեծ արչամաստեղությունն է։ Էսել կշերքը։ Հագետան կշերքը։ Վերջ։ Հավանեցիր։ Հա։ Դե քնի արդեն իմ տղան։